Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն, սիրելի աշխարհասփյուր հայություն, Աստծո ձայնը հաղորդաշարը այսօրվա ուղիղ եթերում անդրադառնալու է սպասվող հաղթական փուլում գտնվելով վերջին, այսպես ասած, ավարտական գործընթացին, որը հաղթանակով է պսակվելու եւ բերելու է ազատագրումի Մայրաթոր Սուրբ Էջմիածինը եւ Հայաստանի Ածարակելական Սուրբ Եկեղեցին վերադարձվելու է հայ ժողովրդին։ Ինչպես որ ձևավորվել է ավանդությունը, ես կխնդրեմ միացողներին, որ սկսենք եւ տարածել եւ աղոթենք միասին, որպեսզի անցնենք մեր այսօրվա կարևորագույն քննարկումներին։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Ըսգորձս դերած մերոց ուղիղ արայ մեստեր եւ ըսգորձս դերած մերոց հաջողյա մեզ։ Փարքոր եւ որդվո եւ օգվույն սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Տուր ինձ իմաստություն, զբարիս, խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ։ Իչար խորհրդոց իբանից եւ իգործոց, փրկյազիս եւ ողորմյա, քո արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն։ Ահավասիկ սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, սիրելի աշխարհասփյուր հայություն, իմ հազարավոր Facebook-յան ընկերներ եւ բազմահազար հետևորդներ։ Վերջապես հասել ենք այն կետին, այն հանգրվանին, երբ պետք է արձանագրենք, որ ամեն ինչ ավարտված է կտրիչ ներսիսյան սատանայի համար, իր ողմակիցների, իր ստեղծված համակարգի, նա իր սեփական դա անվանումն է, եւ պետք է ազատագրվի Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, պետք է ազատագրվի Հայաստանյաց Արաքելական Սուրբ Եկեղեցին եւ մեր ժողովուրդը պետք է վերջապես հանգիստ շնչի եւ պետք է զգա, որ այլևս որևէ ազդեցություն, որևէ մի կեղտոտություն, որևէ մի անփարոյականություն, որը որ տեղի է ունեցել այս ամբողջ 26-ամյա շրջանում, այլևս իզորու չէ հաղթել այն ժողովրդին, որը կանգնել է ոտքի վճռական եւ այս խայտարակությունը մեր ազգային ամոթը թոթափել է եւ այդ քայլերով, որոնք նախաձեռնել է Վեհարանը վեհի շարժումը գլխավորությամբ երկրի վարչապետ եւ եկեղեցու հետևորդ պարոն Նիկոլ Փաշինյանի կողմից եւ ամբողջ պետական այրերի, ինչպես նաեւ հավատացյալ հազարավոր մեր երկրի քաղաքացիների եւ այլ երկրներից եկած հայերի, որոնք ուղակի ցանկություն են հայտնել աջակցելու եւ մասնակցություն ունենալու այս գործընթացին, հասցնելու այս ամենը իր կատարյալ լրումին, այն է Վեհարանը հանձնել վեհին եւ թոթափել պոռնիկից, որը գահը անօրինական կերպով, որը գահը պղծել է եւ զբաղեցրել է, ոչ լեգիտիմ լինելով, ընտրված չէր այս մարդը գողի ավազակի պես եկել էր աթոռին եւ այս եկեղեցին բռնաբարել էր ուղակի 26 տարի, հեգնել էր հավատացյալներին, ծաղրել է հավատքը, այսինքն ամեն ինչ արել է Հիսուս Քրիստոսի բոլոր խոսքերին հակառակ։ Ավետարանի ճշմարտությունը ոտնակոխ է արել։ Հոգիների փրկությունը նա այլ կերպ է հասկացել, որ մարդկանց պիտի վատություն անել, որպեսզի մարդիկ խորտակվեն այս կյանքում եւ դրանով ինքը հասկացել է, որ իր առաքելությունը դրա մեջ է։ Վատություն անելով ման է եկել 26 տարի, մարդկանց ինքը պատճառել է ցավ, պատճառել է անհանգստություն, ապրումներ եւ ամեն տեսակի այսպես բաներ է արել։ Չվերցրած, որ այս մարդը ընդհանրապես անհաղորդ էր հոգևոր արժեքներին, քրիստոնեական հավատքին, խաչի եւ ավետարանի հետ ոչ մի աղերս չունեցող մեկն էր։ Տեսնում եք, արդեն անցյալում եմ, անցած ժամանակում եմ խոսում այդ տականքի մասին, որովհետեւ նա արդեն անցած է, նա վերջացած է եւ վերջապես պետք է ուղղակի դա արձանագրվի մեր Հայաստանի Ածարակելական Սուրբ Եկեղեցու նորագույն պատմության կողմից, որ մենք այլևս այդ հարցը լուծել ենք եւ իհարկե փառք եւ պատիվ ես այստեղից նաեւ կհայտարարեմ, որ մեր երկրի վարչապետը եւ երկրի իշխանությունները զգացին այդ հարցի ամենակարևոր պահը, ճշմարտության պահը այն էր, որ նրանք պատկերացումներով իրենց արդեն իսկ ընկալել են, որ Տեր Սահակ Քահանա Գալստյանը, որը տասնյակ տարիներով խոսել է այս հարցի շուրջ, եւ այստեղից ես ամեն Աստծո օր բացատրականներ եմ տվել, փաստեր եմ բերել, շատ եմ հավանել վերջերս այդ վերջի օրերին տրված հարցազրույցը հայկական ժամանակի տաղավարից Տեր Արամ Քահանայի կողմից։ Տեր Արամ Քահանա Ասատրյանը ընդգծել է այն բաները, որը ես տարիներ շարունակ ամեն Աստծո օր բացատրել եմ։
ինքը իր այս հարցազրույցի մեջ վերահաստատեց, չէ՞ որ այս մարդը մինչև վերջի շրջանը այս համակարգի մեջ էր եւ ինքը ձեռնադրվել էր Կտրիչ Ներսիսյանի շրջանում։ Եթե ես ոչ մի կապ չեմ ունեցել Կտրիչ Ներսիսյանի հետ, այսինքն Կտրիչ Ներսիսյանը ինձ չի օրհնություն չի տվել, հա, ճակերտավոր, չի ձեռնադրել, ես դարձել եմ հոգևորական նախքան իր այս ավազակի զավթումը եկեղեցու։ Եվ երբ որ դատապարտել եմ իրեն, ամենադաժան խոսքերը հնչեցրել եմ իր հասցեին, այն բոլորը եղել է հիմնված չոր փաստերի եւ Աստվածաշնչի խոսքի վրա։ Երբեք դա չի եղել էմոցիոնալ, երբեք դա չի եղել ինչ որ մի ենթադրություն կամ, չգիտեմ, ուղղակի իրենից վրեժ խնդիր լինելու։ Այդպիսի բան չկա։ Ես պատրաստ եմ այս մարդու աչքերը փակել, երբ որ ինքը մեռնի։ Այսինքն իրեն պատրաստ եմ մահ ընդունելու, որտեղ իր հոգին դժոխք է գնալու։ Ինքը գնալու է դժոխքում այրվի, իրան դա է սպասում, իրան ուրիշ ոչ մի բան չի սպասում։ Ինքը հայհոյել է Սուրբ Հոգուն։ Ինքը գործել է արդեն այդ մեղքը, որը աններելի է, եւ ես սա չեմ ասում։ Սա մեր Տեր Հիսուս Քրիստոսն է վկայում այս մասին, որ այս միակ մեղքը որ չի ներվելու։ Ուրեմն հայհոյողը, ուրացողը մեր Տեր Հիսուս Քրիստոսին, դավաճանողը, այդ մարդը որ դավաճան է եւ այսօր պետությունը կարող է իրեն մեղադրանք առաջադրել, որպես ազգային եւ պետական դավաճան ճանաչելու։ Սա էլ փաստ է։ Բայց առաջին հերթին նա մեր Տեր Հիսուս Քրիստոսին է դավաճանել։ Նա Հուդայից ավելի սարսափելի է, որտեղ Հուդան կաթողիկոս չէր։ Հուդան Քրիստոսի կողքն էր, չճանաչեց իր Աստված լինելու այս կարևոր խորհուրդը եւ իրեն մատնեց 30 արծաթի դիմաց։ Այսինքն ինքը արել էր այդ գործը, երբ որ դեռ չի պատկերացել, որ իր հետը մեր Տեր Հիսուս Քրիստոսը կատարյալ Աստված է եւ կատարյալ մարդ միաժամանակ։ Նա չի պատկերացրել դա, սիրելի ժողովուրդ։ Իսկ Կտրիչ Ներսիսյանը իրեն հայտարարել էր ամենայն հայոց կաթողիկոս, հա, հայտարարել էր, որ ինքը արդեն իսկ քանի անգամ օծվել, հա, օծվել է կուսակրոն, քահանա նախքան այդ ձեռնադրվել էր ուրեմն սարկավակ, բոլոր հոգևոր աստիճանները ստացել է, ինչքան որ եկեղեցին ունի հոգևոր աստիճան, այս մարդը ստացել է այդ հոգևոր աստիճանները։ Եվ այդպես էլ անհաղորդ մնաց հոգևոր քրիստոնեական ու բարոյական արժեքներին։ Այս մարդը չի հասկացել, ինչի համար է հայտնվել եկեղեցում, ինքը չի հասկացել ինչ է նշանակում լինել եկեղեցական, ինքը չի հասկացել, որ եկեղեցական լինելով ինքը մեծ պատասխանատվություն է վերցնում իր վրա, ինքը չի հասկացել, երբ որ եպիսկոպոս է եղել, երբ որ arczepiskopos է եղել, երբ որ կաթողիկոս, այդպես ասած ճակերտավոր, հա, դարձավ, ինքը ոչինչ չի հասկացել, ինքը հասկացել է դրանից մի բան, որ ինչքան փող կարող է դրանից ունենալ, ինչ ձևի իրեն փափուկ կյանք կարող է ստեղծել բարեկեցիկ եւ իր շրջապատին նեղ, հա, եւ ինչքան վատություն, ինչքան նեղության մեջ կարող է դնել տարբեր մարդկանց, ում որ չի հավանում, իրեն հաճելի չեն այս մարդիկ, այս է նա արել, այսինքն այս անձնավորությունը գործել է իր անձնական, եսասիրական, էգոիստական միայն շահերից ելնելով։ Ինքը նույնիսկ մարդկային դրսևորումներ չի ցուցաբերել, որովհետև մարդասեր մարդը, նույնիսկ այն մարդը, որը հավատք չուներ, որտեղ մենք գիտենք կոմունիստական շրջանում շատ մարդիկ կային, որոնք չունեին կրոնական զգացումներ, որոնք աթեիստ էին իրենց կյանքով մեկ, բայց նրանք վատություն չեն արել։ Նրանք ապրել են փաստորեն քրիստոնեական հավատքը չճանաչելով Հիսուսին։ Եվ նրանք իհարկե ավելի շատ այսօր մեր աղոթքների կարիք ունեն հավիտենականության մեջ, որպեսզի իրենց վիճակը փոխվի, քանի որ նրանք փաստորեն պատվիրաններն են պահել։ Նրանք նման են մարդկանց, որոնք այլ կրոնների մեջ չկան մարդիկ, որ փրկվում են, իհարկե կան։ Իհարկե կան, որ երկնքի արքայությունը պիտի ժառանգեն այլ կրոններից մարդիկ, բայց նրանք պիտի պահեն սրբությամբ այդ 10 պատվիրանները։ Այսինքն, եթե նման մեր Տերը ուղղակի մեզ հեշտ ճանապարհը ցույց տվեց փրկության։ Իր զոհաբերությամբ քրիստոնյան կարող է փրկվել ապաշխարությամբ, իսկ այն մարդը, որը չի ճանաչել Քրիստոսին, բայց եթե նա ճշմարիտ է ապրել, եւ գիտեք սա որ խոսքն է վկայում իմ ասածը, որ հիմնավոր է դարձնում, Քրիստոսը ասեց. ես եկել եմ հիվանդների համար, առողջները կարիք չունեն։ Այսինքն խոսքը գնացել է այն մասին, որ այն մարդիկ, որոնք Աստծո պատվիրաններով կարողացել են ապրել, եւ նույնիսկ որոնք չեն ճանաչել Հիսուս Քրիստոսին, նրանք նորից դատապարտված չեն, որտեղ նրանք պահել են այն, ինչ որ պատվիրել էր Աստված մարդ հարարածին։ Սա երկար թեմա է եւ կարելի է այս մասին շատ խոսել, բայց հիմնական այս իմ ասացի մեջ մի բարձ ճշմարտություն կա, որը Կտրիչ Ներսիսյանը լինելով հոգևորական, որը որ դարձավ կաթողիկոս եւ բազմել էր 26 տարի կաթողիկոսական գահին, այդպես է չհասկացավ ինչի համար է նա եկել աշխարհ, ինչի համար է նա ապրել այս կյանքը եւ ում է նա ծառայել եւ ինչ է իր հետ լինելու այս կյանքից հետո, ինչին կարող է նա սпасել, հա։ Դրա համար ինքը կարճած է աթոռից մնացել։
Եթե նա հասկանար, որ այս աթոռը իր համար ամենամեծ անեծքն է, իր կյանքի համար ամենամեծ վտանգը ներկայացնող է, ռումբ է, նա նստել է ռումբի վրա, որովհետև այս աթոռը կպատժի իրեն եւ պատժեց այս աթոռը։ Աստված երկար համբերեց, երկար սպասեց։ Աստված սպասեց մեր ժողովուրդը արթնանա, հոգևոր իմաստով, աչքերը բացվեն, մարդիկ տեսնան, որ այդ մարդը չարի մարմնացու է, կաթողիկոսական զգեստներով, բայց չարիքի մարմնացու, կատարյալ մարմնացու։ Եվ այդ չարիքի մարմնացուն մենակ իրեն վնաս չի տվել, նույնիսկ իր շրջապատին մենակ վնաս չի տվել, նույնիսկ հոգևորականների դասին վնաս չի տվել միայն։ Ինքը ամբողջ ազգը տարել է իր ետևից դժոխք։ Լինելով գեհենի առաքել, փաստորեն նա առաքված էր չարի կողմից, հա, այսպես պիտի վերլուծենք։ Եվ դառնալով փաստորեն հակաքրիստոսի առաքյալը, որտեղ ինքը իր սկզբունքներով, որով առաջնորդվել է, այս ամենը մենք կարող ենք տեսնել, երբ որ Սուրբ Գիրքը մեզ մատուցում է այն բոլոր հատկանիշներին, որի հետ բախվում է մարդ, որ Տերը ասել էր, որ բազում հակաքրիստոսներ պիտի լինեն։ Վերջինի մասին խոսելով, միաժամանակ մեզ ուզում է բոլորին հասկացնել, որ մինչև որ վերջի շրջանը, այսինքն աշխարհի վաղճանը, որ պետք է գա ները, փոքրիկ ներեր պետք է լինեն։ Ահավասիկ այսօր եկել է ժամանակը այդ փաստելու, որ Հայաստանի առաքելական եկեղեցին ունեցել է իր ները, որի անունն է բոլորին հայտնի Կտրիչ Ներսիսյան։ Մի ապուշ գրել էր իմ հրապարակումների տակ, այս մարդը Մեսեդոնայցի իր էջը, որը որ նույնիսկ չպատասխանեց մեսենջերին իմ հաղորդագրություններին, գրել էր Կտրիչ Ներսիսյան չկա։ Այդպես մարդ գոյություն չունի, ապուշ է մարդը, նա չի հասկանում։ Եվ հետո գիտեք ինչն է բացատրությունը, որ նա Գարեգին երկրորդ է։ Ոչ, նույնիսկ Գարեգին երկրորդը ճակերտավոր աշխարհում բոլորի համար Կտրիչ Ներսիսյանն է։ Դրա համար ցանկացած պատրիարք ու կաթողիկոս ու Հռոմի պապ փակագծերում գրվում է, որ աշխարհում այսինչ անձնավորությունն է։ Եվ նույնիսկ Հռոմի պապը դուք գիտեք, երբ որ մահանում է, հա, վերջի րոպեին արդեն հոգին որ պիտի փչի, իր գլխին ինչ որ մուրճով փոքրիկ այսպես կհարվածեն եւ կտան իր աշխարհիկ անունը։ Սա հռոմեական կաթոլիկ եկեղեցու հնագույն ավանդություն է։ Ինչ է դա նշանակում, որ մահկանացու է։ Այսինքն որ Աստված այդ մարդուն է ճանաչում, իսկ մնացածը իր առաքելությունն է։ Եվ հետո Կտրիչ Ներսիսյանը այն հոգևորականներին, ում որ կարգազրկել էր իր շրջանում, բոլորին անվանում էր աշխարհիկ անունով։ Գիտեք, ես ինչի եմ իրեն այսօր ախորժակով ասում Կտրիչ Ներսիսյան, որտեղ նա միշտ այդ բանը, այդ թեզը առաջ է քաշել։ Հոգևորականին առանց ոչ մի պատճառի կարգազրկում էր, իր կարճ խելքով, հա, մերոնը չես կարող ճնջես, եւ անվանում էր աշխարհիկ անունով։ Ուրեմն մենք էլ քեզ ենք անվանում, ոչ թե Գարեգին երկրորդ, ես երբեք Գարեգին երկրորդ չեմ ասել, միշտ ասել եմ Գարեգին B, բայց այդ B-ն ուներ իր կոդը, հա, Բոզը, Գարեգին Բոզ, Բոզիտղա, այդ եմ ասել միշտ։ Իսկ ավելի լավ անվանում, որ կարող ենք իրեն տալ, դա իր քաղաքացու պասպորտի մեջ ինչ որ գրված է պասպորտի մեջ Կտրիչ Ներսիսյան, ուրեմն ինքը Կտրիչ Ներսիսյանն է, իր ծննդականի մեջ գրված է Կտրիչ Ներսիսյան, ուրեմն ինքը Կտրիչ Ներսիսյանն է։ Նա Գարեգին երկրորդ չէ։ Ու չի կարող լինել, որովհետև նա անօրինական գահակալ էր։ Ինքը խաբեբա էր, ինչպես որ մեր պետության մեջ երրորդ հանրապետությունը, ծայրից ծայր այդ երրորդ հանրապետության պատմությունը ստերի վրա էր եւ աֆերիստության վրա էր կառուցված, հա, որը որ ոչ մի բան չարեց մեր ազգին։ Նպաստավոր չէր այս երրորդ հանրապետությունը։ Եթե երկրորդ հանրապետության պատմության էջերից ես կարող եմ լավ բաներ արձանագրել, որ Հայաստանը զարգացավ, արդյունաբերություն ունեցավ, գիտություն ունեցավ, մշակույթ ունեցավ, քաղաքներն ու գյուղեր շինվեցին եւ այլն, բազմաթիվ լավ բաներ էին։ Այո, տերոր էլ կար, շատ բացասական հարատավոր երևույթները խորհրդային շրջանում կային, բայց դրականը նաեւ շատ էր։ Ապա երրորդ հանրապետությունը ամբողջովին այլանդակություն էր։ Սկզբից մինչև վերջ։ Ես գտնում եմ, որ 1 տարի առաջ այդ երրորդ հանրապետությունը ավարտվեց, որտեղ 1 տարի առաջ պետությունը սկսեց աշխատել։ Գիտեք, ես երբևիցե չեմ պաշտպանում Նիկոլ Փաշինյանին, ես պաշտպանում եմ արդարությունը։ Ցանկացած մեկը, ով կտաներ այդ գիծը, ինձ համար կարևոր չէ։ Անունը կլներ Նիկոլ Փաշինյան, թե կլներ, չգիտեմ, Ավետիս Ավետիսյան։ Այն մարդը, որ արդար է գործում, որը գործում է մեր Հայաստանի Հանրապետության շահերից տրտված, որը գործում է ի նպաստ հայոց պետականության, անկախության ու մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ինձ համար այդ մարդը ընդունելի է։ Ինձ համար էական չէր։ Դրա համար երբ որ գրում են տակերը նիկոլական տերտերը, չգիտեմ ինչը, աբսուրդներ են դրանք։ Ինչ կապ ունի դա։
Եթե Նիկոլ Փաշինյանն էր այս արդարությունը քաշեց մեջտեղ, ես քիչ եմ քննադատել Նիկոլ Փաշինյանին, երբ որ ինքը չէր հասկանում այս խնդիրը, շատ եմ քննադատել։ Ես այդպես մարդ եմ, ես խոսում եմ արդար, բայց երբ որ այդ մարդը ճիշտը խոսեց, սկսեցին դատարանները գործել, պատկան մարմինները սկսեցին աշխատել, Հայաստանը սկսեց կառուցվել ու վերակառուցվել։ Երբ որ շոշափելի դարձան իր պտուղները 18 թվականի հեղափոխության, իհարկե ես չէի ընդունել սկզբից հեղափոխությունը որպես արժեք, երբ որ տեսա Վանեցյան, տարբեր խուլիգաններ տեսա, հիշում եք, չէ՞ որ միշտ բողոքում էի, ասում էի, ի՞նչ մարդիկ են մտել։ Հետո բոլորը տեսան իրենց աչքերով, դե Տեսահակը ճիշտ էր, իրավացի էր։ Այո, Փաշինյանը սխալվել էր, կադրային իր քաղաքականությունը նախկինում սխալ էր։ Առաջ էր բերում ապմեն տեսակի մարդկանց։ Բայց այսօր եթե այս մարդը շտկվել է, կայացել է որպես պետական այր, կայացել է որպես կատարյալ պետական գործիչ։ Այսօր էլ լսեցի մեկը մի հիմարություն է գրել, հա, Լենդրուշը, որ ինձ հետ եթերներ է անում, իրեն հարգում եմ ես։ Վարդան Ղուկասյանի մասին է գրում։ Ու Վարդան Ղուկասյանը ով է, խուլիգան, հայհոյող, փչացած մարդ, որը ոչ մի ռեյտինգ չունի։ Եթե իր ռեյտինգը պահում են խուժան մարդիկ, ովքեր որ սիրում են հայոյանքները լսել, սա չի նշանակում, որ այս մարդիկ ընտրության ժամանակ պիտի ինչ-որ ձայներ հավաքեն։ Դա խուլիգան է։ Աստված ոչ անի նման խուլիգանը գա իշխանության, ես ասում եմ։ Սա Հայաստանի վերջնակետը կլինի, կործանումը կլինի։ Ես կրկնում եմ, առաջ ինձ հարցնեք, ես կասեի ոչ, այս իշխանությունը հեռանկար չունի, բայց երբ որ տեսա, որ այլևս աշխատում է համակարգը, իրավապահ համակարգը աշխատում է, դատական համակարգը աշխատում է։ Տնտեսական խնդիրները սկսել են այդ գլոբալ մասշտաբով լուծվել։ Եվ ամենաանկյունակարը մեխը Կտրիշ Ներսիսյանի հարցը դրվեց օրակարգում, ես կարող եմ ասել, որ ոչ մենակ այս 26 թվականին, այլ նաև մյուս ընտրությանը վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանի թիմն է հաղթելու։ Եվ այդպես շարունակ։ Ես աղոթելու եմ դրա համար։ Աղոթելու եմ, որովհետև այս մարդուն այսօր չի կարող մեկը փոխարինի։ Արդարություն չկա, չեն խոսում։ Իրենց խոսածը, ինչ որ իրենց խոսույթներն են լսում, փորացավն է իշխանությունը ձեռք բերելու։ Այսինքն պիտի գան կողոպտելու կամ իրենց ուրեմն բաներին ճղճին նպատակներին հասնելու համար։ Սա է։ Եվ արդարությունը պահանջում է այս հարցանագրմանը, որ Տեսահակ Քահանա-Գալստյանը աջակցում է եւ աջակցելու է Հայաստանի Հանրապետության վարչապետին այս գալիք ընտրություններում, Տեսահակ Քահանա-Գալստյանը աջակցելու է քաղաքացիական պայմանագրի կուսակցությանը եւ շատ པարզ իմաստով, որովհետեւ այս ուժը պետականամետ ուժ է։ Այս ուժը առաքելություն ունի, խաղաղություն բերել մեր ժողովրդին եւ այս խաղաղությունը ամրագրել եւ դարձնել իրականություն։ Ինչ ամենաարժեքավոր բանն է, ամենաթանկ բանն է մարդկային կյանքի համար։ Այնով որ ասում է, որ պարտված իշխանություն, չգիտեմ, բան են արել, հանձնել են եւ այն, բայց մոռանում են, որ երբ որ վերագրում էին այն նախկիններին հաղթանակները, հա, բայն հաղթանակներին որ գանք նախկինում ունեցած, բայց ինչի հիմա պարտվեցինք այդ հաղթանակ ունեցող ուժերը, որոնք իբր թե հա ճակերտավոր հաղթանակ են արել, բա ինչի հանձնվեց Արցախը, բայն հաղթանակները որ դուք ունեիք, բա ինչի դատակվեց Արցախը, բայն հաղթանակները որ ունեիք Հայաստանի Հանրապետությունից, ինչի տոտալ արտագաղթ եղավ։ Այսինքն ինչ հաղթանակների մասին կարող ենք խոսել, fake, գեղցիկի մասին կարող ենք խոսել, ոչ մի հաղթանակ չկար։ Բայց ժամանակ որ առաջին հայրենական պատերազմի ժամանակ, որը նմանապես Ղարաբաղ կոմիտեի աֆերիստները հրահրեցին, հա? Այդ ժամանակ 7000 հայ զինվոր է կոտորվել։ Ինչի՞ չեք խոսում այդ զոհերի մասին, Եռաբլուրի մասին, Մահերի մասին։ Այն ժամանակ, որ այդ հաշմանդամները կամ ազատամարտիկները սոված էին եւ անտեր էին, պետությունը թքում էր իրենց վրա։ Ինչի՞ չխոսեցիք այս բանի մասին։ Այսինքն սուտն ու կեղծիքը տարել են այս մարդկանց։ Միակ հատ դերասան կա, մոռացա, Լևոն Հայրապետյանը ինչ է, մեկը կարող են շտկի։ Կապիկություններ է անում, մի քանի դերերի մեջ ես իրան տեսել եմ, ապուշի դեր է տանում, այսինքն անտաղանդ մի դադարք տհոլ, բան կանգնել է հիմա բան է պաշտպանում, Վարդանիկին է պաշտպանում, Փաշինյանի դեմ է խոսում եւ պաշտպանում է պորնիկներին, որոնք ուխտը դրժել են, ասում է ворց են իրենք։ Այս բարապաշարով ինքը ուզում է որակավորել, որ եպիսկոպոսական աստիճան ունեցող տականքները, ովքեր որ հայտնվեցին ճաղերի ետևում, ինչի համար են հայտնվել։ Իրենց ոչռագործությունների համար։ Կարող է հայտնվել են դրա համար, որ մեկի աչքերի գույնը դուրը չի եկել Փաշինյանին։ Հա, աբսուրդներ են խոսում։ Եվ իրենց ամփարոյական վարքը, որ ունեցել են, նրանք պետք է գետինը մտնեն այս արածների համար իրենց։ Այլ ոչ թե մեկը նստի դրանց գովա։
Երբ եթե մեկը գնում է կաշառակեր են, խուրժան, Վարդանիկին է գովում, ինչի մասին է խոսքը, փողի դիմաց, սոված շամորդի է, գցել են ռեխը փողը եւ ինքը գնում է ապուշ բաներ է խոսում այստեղ այնտեղ, այսօր տեսա դատարանում է հայտնվել։ Այդ ֆեյք դերասան կոչվածը։ Այսինքն, գիտեք ինչ է, եկեղեցին եղել է հիվանդ, 26 տարի հիվանդացել է եկեղեցին եւ հասարակությունն է վարակել, հիվանդացրել։ Սա այդպես է։ Դրա համար տականքները ամեն տեսակի, հա, նրանք կարծում են, որ նրանք արդար մարդիկ են։ Այդ տաղավարներից, որ խոսում են, ինչքան տականք, ստրիկա, անփարոյական մարդ կա, այսօր դրանք մեծ բաներ են փրթում խոսում։ Բայց իրենց նայես, այ մարդ դուք ով եք, ինչ եք ձեզանից ներկայացնում, դուք ամենակեղտոտ մարդիկն եք եղել։ Իրենց գործը ինչը պիտի լիներ։ Նրանք պետք է եթե նրանք հավատ ունենեն, քրիստոնյա լինեն, ծնկիչնեին, եւ իրենց ուրեմն արտասունքներով պիտի ապաշխարեին ու սրբեին իրենց հանցանքները նախկինում ունեցած։ Իրենց մենակ ապաշխարություն է հասնում։ Իրանք պիտի Աստծո առաջ մեղա գան, կանգնեն այս մարդիկ։ Ինչի են իրար հետ այսպես մեկը մյուսին պաստալով ման գալիս, որովհետև շատ լավ հասկանում են բոլոր ընդդիմադիր ուժերը, ավելի ճիշտ ծաղրածուները, մերժվածները, նրանց ումից որ յախա է թափ տալիս Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Շատ լավ հասկանում են, որ եթե Կտրիչ Ներսիսյանը Զիբիլի Բեդրոյում հայտնվի, այլևս նրանք մեռած են։ Մեռած են։ Էս էր իրենց կապող բանը այդ է։ Հիմա վաղը որ մեռածը այդ աթոռի վրա սատկածը, բայց որ մնացել է այդ դիակը ու նեխել է այս գահի վրա, նետվի աղբամանը իջնի պատմության։ Վստահ եմ, որ մի արժանանալու մոռանալու են իրեն, երբ որ տեսնան իրանից օգուտ չկա։ Են ֆիլմի պես, որ ասում են, ուիջոտ նիբիդիե։ Հասկանում եք, սիրելի ժողովուրդ, այս սա է ամբողջ խնդիրը։ Եվ բնականաբար մեր եկեղեցին եւ մեր պետությունը այսօր անհաշտ են ապրում այդ պատճառով, որտեղ պետությունը այսօր հայտնվել է այն քաղաքական ուժի ձեռքերում, որոնք այս պետությունը կարգի են բերում։ Եղած քաղաքական այս ամբողջ դաշտի մեջ այս մարդիկ ազնիվ են եւ այս մարդիկ գործում են հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Չէ՞ որ ասում է Ավետարանի ճշմարիտ խոսքը։ Ճանաչեք ծառը պտուղներից։ Պտուղներն են ցույց տալիս, թե ինչ ձևի ծառ է։ Չի կարող ասում է չար ծառը բարի պտուղ բերել եւ հակառակը բարի ծառը չար պտուղներ չունի։ Սա շատ ճիշտ, շատ տրամաբանական խոսք է։ Հիմա եթե գործերն ենք մենք տեսնում այս մարդկանց, ինչպես պիտի ասենք իրենք վատն են, որպես իշխանություն։ Ես չեմ վերցնում արդեն այն բանը, որ ասում է հնազանդ եղեք։ Ավետարանն է մեզ ուսուցանում, ասում է հնազանդ լինել իշխանություններին։ Եվ մյուս տեղն էլ ասում է չկա իշխանություն, որը Աստծուց չէ։ Այո, ձայն բազմած, ձայն Աստուծո։ Եթե մեր ժողովրդավարական այս մոդելը, որը կառավարման ձևը ունի ժամանակակից կյանքում, Հայաստանը ընտրել էր այս իշխանություններին նույնիսկ պարտությունից հետո, ապա պիտի նրանք բերանները կոծեին եւ պիտի հասկանային, որ այս մարդիկ չէ որ նրանք հանցանք են գործել։ Պարտության համար պատասխանատվությունը մենակ իրանցը չի, բոլորիս է վերաբերում այս պարտությունը, ամեն մեկս է պարտվել։ Բայց նվաճումները ինչի՞ չեք տեսնում, որ ինչքան նվաճում ունի։ Այո, թանկ է խաղաղության գինը, բայց այս գինը արդարացված է։ Արդարացված է, որովհետև հետ այսու չի զոհվելու ոչ մի զինվոր սահմանում։ Իսկ Քոչարյանի, Սերժի, Լևոնի ժամանակ անընդհատ զոհեր էին, խաղաղ նույնիսկ այն օրերին, որ արդեն պատերազմ չկար, հա, անընդհատ սահմանի վրա զինվորներ էին զոհվում։ Եվ ես չեմ խոսում, թե բանակում ինչ հորի բարգեր էին տիրում։ Եկեք ճիշտը խոսենք, եկեք արդար խոսենք, սիրելիներ, Աստծո դատաստանին առաջ պիտի կանգնենք եւ պիտի պատասխան տանք մեր ամեն տեսակի մտքերի, խոսքերի ու գործերի համար։ Սա է ասում մեզ Սուրբ Գիրքը եւ ուսուցանում է, որ մենք շատ զգուշ լինենք, հետևենք մեզ։ Ամեն մարդը պիտի իր վրա նախ վերակացու լինի։ Վերահսկի ինքն իր մտքերը, իր լեզուն սանձի, իր գործելավոճը։ Առավել եւս, երբ որ վերաբերում է խոսքը պատասխանատու պաշտոնյաներին եւ մայր աթոռի մեջ, որը որ վերածել էին կուկուշկային աթոռն են սարքել, ինչքան եմ ասել դա։ Որտեղ կկուն կանչում է, սուտ էին խոսում։ Եթե մամլո խոսնակը մայր աթոռի անունից սդախոսությամբ էր զբաղվում, եւ դա մի անգամ չի եղել։ Դա եղել է 26 տարի շարունակ։ Սա ինչի մասին է վկայում, որ աղավաղել են արժեքներ, ամենամեծագույն սրբությունն ու արժեքը դա ճշմարտությունն է, արդարությունն է, ազնվությունն է։ Եթե դրա փոխարեն գեղցիկը, սուտը, կյանքի բնականon իրենց համար բաներ,
դարձել եւ իրենք այդ սուտը խոսելով ասում են որ սա ճշմարտություն է մենակ մի հանցանք չեն գործել հա մարդիկ կան որ սուտ են խոսում հա ստախոսությամբ են սիրում զբաղվել մեղք է թերություն է բայց երբ որ պետական կամ ինչպես որ պետությունն են ժամանակ սուտ խոսում կամ պաշտոնական եկեղեցուն վերաբերյալ այդ համակարգերից պաշտոնական լրահոսը դա ոչ այլ ինչ է ոչ ուղակի կատարյալ ստախոսություն եւ այդ ստախոսությունը քողակվում է ճշմարտությամբ երբ բացահայտում է ասում ես ինչ ստեր եք դուք հնչեցնում այս ինչ ապատեղեկատվություն եք դուք տարածում ինչ էին ասում տվյալ մարդու վրա պիտակ էր փակցվում հանում են այդ մարդուն հանցավոր եւ դրա համար երբ որ Փաշինյանը սկսեց խոսել տեսեք ինչ պիտակներ են փակցնում նախկինում որևէ մեկին պետական պաշտոնյաներից համարձակություն ունեցել եք դուք որևէ պետական այրին ասել ինչ որ աչքիդ վրա ունք կա Քոչարյանի, Սերժի, Լևոնի ժամանակ որևէ մեկին դուք ասել եք այդպիսի բաներ, ասել եք թե ոչ։ Ուզում եմ հասկանալ, Կտրիչ Ներսիսյան, Այրարատյան հայրապետական թեմի մեջ կոմունիստի քամակը լիզում է իր։ Երբեք չէր ասում, որ կոմունիստը սխալ էր։ Երբեք չէր ասել։ Հեղեշեն եկավ, Հեղեշե քամակը լիզում էր։ Եվ ով եկավ, քամակը լիզում էր։ Եվ պատմական փաստ է դարձեն կարող ենք արձանագրել։ Հիմա քանի այս մարդը բացահայտել է նրանց սատանայական այդ դիմակները հանելը, քաշել այդ մասկեկը երեսներից, ուրեմն սկսել են այս մարդկանց պետական այրերին բոլորին փախարակել եւ նամանավանդ երկրի վարչապետի հասցեին տարբեր կեղծիքներ հերուրակներ են տարածում։ Ինչի արդյունք է դա։ Սիրելի ժողովուրդ։ Որովհետեւ նրանք չեն ուզում լսել ճշմարտությունը։ Նրանք չեն սիրում արդարությունը։ Նրանք հետամուտ են միայն մի բանի մամոնային նվիրված սդախոսությանը եւ իրենց ամբարո վարքն ու բարգին։ Այս էր այս մարդկանց գործը լա ոչ։ Այն նրանք ամբարոյական մարդիկ են, նույնիսկ իրանք իրար չեն հարգում։ Հիմա տեսակ չէ, թափորով 3 բերել են Կտրիչ Ներսիսյանը ժամերգությանը գնաց մասնակցելու։ Այդ թափորի մեջ ով կար։ Տեսել եք, սիրելի ժողովուրդ։ Ինձ բլոկեց անմիջապես։ Ես տակը գրել եմ, ասել եմ Կտրիչ Ներսիսյանը մենակ 2 եպիսկոպոս էր, մնացածը սարկավակներ էին այնտեղ։ Բոլորը սարկավակ էին։ Իսկ սարկավակը վանքում այդ ամենացածր աստիճանն է, որը ընդհանրապես այդքան միաբան կա այնտեղ, հա, վարդապետ ու աբեղա ու եպիսկոպոս, ով ասես կա։ Բա ուր էին այդ սաղ եպիսկոպոսները, ուր էին այդ սաղ վարդապետ ու աբեղաները, այդ բանակը։ Այդ սարկավակները քեզ բերել են, տարել են։ Ճնշումով բանով ստիպելով այդ տղեկին օգտագործել է։ Այսինքն մոտը մարդ չի մնացել, չի մնացել։ Ես միշտ էլ ասել եմ, որ վերջի րոպեին նրանք դավաճանելու են քեզ, մատնելու են քեզ, Կտրիչ Ներսիսյան, որտեղ դու մատնությունը արվեստների արվեստն ես դարձել եւ գիտությունների գիտություն։ Մայրաթորի մեջ, որը վերածել է Կուկուշկայի աթորին։ Դու մատնիչներ ես պատրաստում։ Գևորգյան ճեմարանում եւ Սևանի դպրանոցում, ամենտեղ որտեղ որ այդ դարբնոցները սդախոսների եւ աֆերիստների հիմնել ես, այնտեղ դու ինչ ես կարոզել։ Մատնություն։ Այսինքն դու Հուդա Իսկարիովտացու ճշմարիտ եւ ջերմերանտ հետևորդն ես։ Եվ սա ամենալուրջ եւ փաստված եւ ապացուցված մեղադրանքն է։ Այդ մարդը երբեք չի աղոթել, աղոթք չի գիտի։ Ինքը չի ապրել աղոթքով, ինքը երբեք պաս չի պահել։ Ինքը երբեք հոգևոր արժեքներով չի ապրել, ինքը երբեք սուրբ գիրքը չի կարդացել։ Իր համար այս ամեն ավելորդ է։ Նա դա ուղղակի օգտագործել է, սուտ է խոսել։ Ձև է արել, երբ որ քարոզի ժամանակ որ գրում տալիս էին իրեն, մինչելոց բանտարկյալ արշակներ գրում իրեն տալիս է, թուղթը որ կարդում էր։ Այնա չէր կարողանում կարդարել, որ կարդում էր ասում էր առատացնենք մեր աղոթքները։ Դու աղոթքը սկի ամենօրյա չես արել, ինչ պիտի առատացնես։ Այդ նույն բառը ես 26 տարի իր շուրթերից լսել եմ, որ նույն ապուշությունը գրել են, տվել են իրեն, ինքն էլ սենց ապուշի երես սարկած, գիտեք, իր այդ գեշ ժպիտը դեմքին, դեբիլի տպավորություն թողող։ Ուրեմն այդ բանով ասում էր առատացնենք մեր աղոթքները։ Դու ինչ կապ ունես աղոթքի հետ, դու ինչ կապ ունես Հիսուս Քրիստոսի հետ, դու ինչ կապ ունես ավետարանի խոսքի հետ, դու ինչ կապ ունես եկեղեցու հետ։ Դու այդպիսի մի պատահականություն ես եղել եւ ժամանակների բերումով, որտեղ դու կոմունիստների ժամանակով, երբ որ անարգված էր ճեմարանը, երբ որ ամենավատ ուսումնական հաստատությունը թիրախավորված էր, որտեղ հանրապետության մեջ սովետական Հայաստանում, հա, եւ ծաղի առարկա էին այդ մարդիկ, ովքեր որ ճեմարանում ուսանում էին։ Սփյուռքի հայությունը ոչ։ Իրանք թքած ունեն, որտեղ նրանք եկել են արդեն այն երկրներից, որտեղ որ դա արժեք էր։ Ես խոսում եմ հայաստանցիների մասին։ Ուրեմն ամենավատ մարդիկ, ամենավատ այս բանի վրա էին։ Եվ ով որ պաշտոններ է ստացել, հա, կոմունիստների օրոք։ Բոլորը գործակալ են։ Բոլորը, ես ասում եմ,
Այն եպիսկոպոսները բան, որ ձեռնադրվել են, հայաստանցի են եղել, նրանք բոլորը այդ ցանցի մեջ են ընդգրկված։ Ահավասիկ կարող եք դա իմանալ։ Եվ ինքը չի թաքցրել, որ ինքը գործակալ է սովետական։ Հիմա ամոթ չի մեր ազգի, հիմա կաթողիկոսը պիտի գործական լինի։ Կաթողիկոսը պիտի Ռուսաստանի Դաշնության ծառայության, հատուկ ծառայության սպասարկողը դառնա եւ փաստորեն օտարի թելը թելի։ Շահերը, ռուսական շահերը այսօր չեն համընկնում հայկական շահերի հետ, բայց մարդը հրամանի տակ է։ Մարդը թելն է թելում Կրեմլի։ Այս սա է եղել ամբողջ այդ շրջանը։ Ինչ են արել։ Ընդունել են օլիգարխների մոտը, հա, շքանշանները վաճառել։ Եկեղեցական բարձր շքանշաններն ու պատվոգրերը նա ярմրկա է բացել, հա, սիրելի ժողովուրդ, բան է արել, փողի դիմաց տվել է։ Այսինքն հարուստը եկել է, փողը բերել են, գրպանն է դրել իրենց, երկու եղբոր գրպաններն է անցել այդ գումարը։ Սրանք միլիոնավոր դոլարներ են, միլիոնավոր, դուք խաղ եք անում այդ գումարներին։ Դուք գիտեք ինչքան 26 տարվա ընթացքում փող է մտել։ Իր ու իր սեփական այդ ավազակների գրպանը, հա, որոնք իր կրուչոկի վրա բան են անում, Պարքև Մարտիրոսյանը, ինչքան է փող մուրում։ Եվ հետո հրաժարվում։ Ամերիկայում եկա փողերը հավաքել, ասել եմ, ես փող չեմ առել այնտեղ։ Մակարոն եմ ուտում։ Այսինքն այս մարտիկ ովքեր են, ինչով են նրանք զբաղվել, ինչ են նրանք արել։ Այդ փողը ում համար են բեկալել, ինչի դիմաց են այդ փողը ստացել։ Ինչ ծառայություններ են մատուցել այդ կրիմինալին, որ այդ փողերը իրենց գրպանն են կողել։ Շատ լավ տերարամը ընդգծեց, բայց նույնիսկ ես ծիծաղացի։ Ասում եմ մի անգամ չտեսանք, որ մի աղքատ մարդ կանգնի Էջմիածնում առաջի շարքերում կամ մի այցելություն չի տվել Հայաստանի մեջ թեմերի մեջ գյուղեր բան գնար, աղքատների հետ հանդիպել մարդկանց հետ։ Իհարկե, ոնց կարող է այդպիսի բան անել։ Ուղղակի ինքը երիտասարդ տղա է։ Ես իրեն հասկանում եմ։ Ես չեմ ուսիրում երբեք իմ մասին խոսել, բայց այն 90-ական թվականներին շատ աղքատներ էին հավաքում Սուբսարկսում։ Այն ծանր ժամանակներ, որ գիտեք, ծառեր էին հատվում Երևանի կենտրոնում եւ այլն։ Նույնիսկ ես շատ անգամ եղել եմ, որ ճաշը տան մեջ էփել ենք, ես մի մասը առանձնացրել ենք եւ տարել եմ հնարավորության սահմաններում հասցրել եմ կարիքավորներին այնտեղ, ովքեր որ նստեն։ Բայց ինձ այդ ժողովուրդը միշտ չի են ասում այդ մարդիկ, ասում են գիտես ինչ։ Ժամանակ դեռ ձեռնադրված չէ։ Ինձ ասում են, այս սրիկան ասում է մեզ քշում է, միլիցիա է բերում մեր վրա։ Այսինքն ինքը միլիցիային փող է տալիս, աղքատներին քշել էր։ Սուրբ Սարգիս եկեղեցում ծեծում էին աղքատներին։ Այսինքն սարսափելի անձնավորություն է։ Ասում եմ, ամբողջ պատմությունը իր կյանքը ես գիտեմ, ես իրան ճանաչում եմ։ Ես այդքան բան իր մասին գիտեմ։ Ես այդքան իր մասին բան գիտեմ, որը նույնիսկ հարկ չեմ համարում ավելորդ է այստեղից այդպիսի բաներ խոսել։ Բայց մի բան կարող է, մի բառով նոթագել, ինքը մարդ չէ նույնիսկ։ Ինքը կոչվելու նույնիսկ մարդ չէ։ Ոչ թե հոգևորական չէ, նա մարդ չէ։ Ուրեմն այս տականքը, այդ սրբապիղծը, այդ սատանայի գործակալը, որը մայրաթոռը ապականել է, արժի համակարգը խեղել է, Հայաստանյան եկեղեցուց խաղալիք է սարքել։ Պետք է վռնդվի։ Պետք է վռնդվի։ Եվ շատ լավ է, որ ժամը 17-ին վաղը վերջապես 10 arczepiskoposներն ու եպիսկոպոսները հանդես են եկել հայտարարությամբ, որ պետք է հայ ժողովուրդը իրենց մասնակցությամբ մայրաթոռը զբաղեցնեն։ Եվ պետք է ինքը այնտեղից դուրս գա։ Պետք է ինքը գնա։ Այլևս ինքը այնտեղ չի կարող ոչ մի ավելորդ վարքյան մնալ։ Չի կարող։ Ես հասկանում եմ, որ նա վերջին սրիկան է, վերջի կեղտոտ մարդն է, վերջի այլանդակությունն է եւ պատրաստ է ամեն ինչին է, եթե հիմա ձեռքը լիներ ատոմային ռումբ, ինքը Երևանի վրա ատոմային ռումբ այս գիշերը կգցեր։ Այդ բնավորության տերը, ինքը ամեն ինչին պատրաստ է։ Բայց փառք Աստծո, պետական համակարգ կա, ուժային կառույցներ կան, եւ ես կոչ եմ անում ուժային կառույցներին վաղը լինելը զգոն, որովհետեւ ինքը ամեն քայլի դիմելու է, ամեն ստորության, ամեն անփարոյականության, ինքը պոռնիկ է։ Խոմ պատահական չեմ անվանել, որ ինքը պոռնիկ է գայի վրա բազմած։ Դրա համար արմատախիլ պետք է արվի։ Արմատախիլ պետք է արվի եւ պետք է վերջանա այս ողբերգությունը, այս պատմությունը։ Իհարկե, սիրելի ժողովուրդ, եկեք անկեղծ լինենք։ Ես հիմա որ այսպես խոսում եմ այստեղից, գիտեք ինչն է ինձ մեծ ցավ պատճառում։ Իմ կյանքից գնացել է առնվազն 20 տարի։ Իհարկե, ես առաջի օրվանից չեմ ընդունել եւ պայքարել եմ իր դեմ։ Բայց ամենածանր շրջանը ինձ համար դա է վերջին 20 տարիներ։ Իսկ սա իմ կյանքից այն լավագույն տարիներն էին երիտասարդության, որոնք գնացել են ջուրը, իսկ մարդը մեկ կյանք ունի, երկրորդ կյանք չունի։ Այո, ես պահանջում եմ այդ իմ կյանքի
իմ կորցրած այդ տարիների, պահանջում եմ վրեժխնդրություն ունեմ։ Իմ վրեժը ունեմ։ Բայց իմ վրեժը դա պետք է լինի միայն օրինական դաշտում։ Այդ վրեժը այն է, որ իր կրտսեր եղբայրը մանկապիղծ Եզրասը, Ռուսաստանի Դաշնության գործակալը, որ Ուկրաինայի ժողովրդի գլխին փորձանքներ է բերել, հազարումի, հա, սպանություններ է իրականացնում, իր օրտնած, իր ձևած, կերտած արբաց ջոկատը ավազակների, պետք է հանձնվի Ուկրաինային։ Ես ուզում եմ անպայման դայի կատարածեն Հայաստանի Հանրապետության իրավապահները, հանձնեն իրեն Ուկրաինայի իշխանություններին, որպեսզի նրանք իր դատը տեսնան։ Սա պետք է տեղի ունենա, սիրելի ժողովուրդ։ Իսկ Կտրիշ Ներսիսյանը ես պահանջում եմ այստեղից, ուղղակի պահանջում եմ, պետք է կանգնեցնել արդարադատության առաջ։ Նա պետք է պատասխան տա ամեն ինչի համար։ Այդպես չի, որ մենակ պետք է այս աթոռը թողնի ու գնա։ Աթոռը թողնելով գնալով չի վերջանա իր պատմությունը։ Ինքը պետք է դատարանի առաջ հայտնվի։ Ինքը պետք է պատասխանի իր բոլոր գործերի համար, ինչ որ արել է այս եկեղեցում, ինչ թալան է որ արել, ինչ յուրացումներ է որ արել, սրբություններն ու արժեքներն է որ օտարել, այս ամենի համար ինքը պատասխան պիտի տա։ Այդ Լոնդոնի աճորտներից որ վաճառում էր ազգին պատկանող հարստությունը, եկեղեցու գանձերը, այս դրա համար ով է պատասխան տալու։ Կարող է գցես շարը տեղապահի վրա։ Բա դու սրիկա, դու մաքրել ես այնտեղ։ Այդ խարդախ ճանապարհներով այդ գումարներն ես որ աշխատել, ամեն ձևի անօրենություն ու ստորություն գործել ես, մախինատոր է, այն մախրովի։ Այս ամեն ինչի համար պատասխան պիտի տա։ Չի կարող ուղղակի իբսի մարդը ազատ լինի պատասխանատվությունից։ Նա կրիմինալ է, նա ամենավտանգավոր մարդն է հանրապետության մեջ։ Ես ձեզ միշտ եմ ասել, ինձ չեն հավատացել, սիրելի ժողովուրդ։ Ես բարձ եմ ասում։ Այսօր մարդիկ ասում են բոլորը, ինչքան տաղավար կա, ինչքան մարդ կա, բա այդ դրա մասին է խոսում։ Բա հիշում եք, երբ որ դուք ոչ մեկը չեք խոսում, ես այստեղից ինչքան եմ խոսում։ Հիմա դուք կրկնում եք իմ ասածները։ Ինձ համար գիտեք, ասում եմ смех сквозь слезы, այսպես արտահայտություն կա, որովհետև ես սա ասել եմ, ոչ մի բանը չեմ հետապնդել։ Ես արձանագրել եմ իրականությունը, փաստն եմ արձանագրել եւ իրազեկել եմ հասարակությունը արթնացնելու համար, որ մարդիկ տեսնան, էլի աչքերը բացել եմ իրենց ընդամենը։ Ուրիշ բան միտք չունեի գլխի մեջ։ Այսօր բոլորը վկայում են այս մասին։ Եվ Տեր Արամը, որ Ասատրյանը, որ խոսեց հայկական ժամանակի տաղավարից, ասեց, ինչ որ դա ես խոսել եմ ամբողջ իմ շրջանում, այդ պայքարի շրջանում վկայել եմ այս մասին։ Հասկանում եք, սիրելի ժողովուրդ, ես ասել եմ այն, ինչ որ տեղի է ունեցել։ Եվ բնականաբար ինձ համար սա որպես այն մարդու, որը տուժվածներից է, որը իր կյանքի շատ լուրջ եւ լավագույն հատված այդ մարդը գողացել է, հա, գողացել է։ Այդ դրա համար ես ուզում եմ, որ նա պատասխան տա։ Իր կյանքի մայրամուտին նա պետք է պատասխանի ու սարսափ ապրի։ Նա պիտի ապրի այդ սարսափը, անպայման պիտի նա ապրի նաև այն սարսափը այն հոգևորականների, որոնց մահն է նա կնքել։ Մահն է կնքել։ Այո, ես շատ եմ սիրել Ներսես Սրբազանին։ Ինձ համար Ներսես Սրբազանը միշտ օրինակելի հոգևորական էր։ Եթե ես տեսել եմ այս մարդուն, եւ մենք հետագայում շատ մտերմացել ենք, երբ որ արդեն ես քահանա եմ եղել, մտերմիկ մենք հարաբերություններ ենք ունեցել։ Նախքան այդ ես իր քրոջը շատ լավ միշտ երգում էր։ Լուսինե Զաքարյանին էլ լավ ճանաչում է, 1000 ողորմի իրենց, եւ Մարին քույրը Ներսես Սրբազանին, Բոզապալյան Մարին, հիշում եմ, որ միշտ Լուսինե Զաքարյանին հետ նույն խմբակի մեջ նույնիսկ մի հատ նկար ունեմ ես, նկար ունեմ։ Ես այնտեղ 18 տարեկան եմ, որը միշտ հավատացյալ որպես դեռ կոմունիստական շրջանը գնում էի Էջմիածին, ամեն Կիրակի ես Էջմիածնում էի պատարակի։ Ամեն Կիրակի։ Այն ժամանակ ավտոբուսը 15 կոպեկ էր։ Նույնիսկ բանը ստանում էի, թոշակը ստանում էի, այս ուսանողական, ու միշտ այդ բանի էր։ Ժամանակ թոշակներ էին տալիս։ Սովետական շրջան էր դեռ։ Ուզում եմ ասել, միշտ շատ մոտիկ եմ եղել բան, եւ միշտ Սրբազանին, որ տեսել եմ, միշտ համակրել եմ իրեն, ասել եմ, ինչ պատկառելի մի ինտելիգենտ, մի չգիտեմ։ Ինձ համար այդ մարդը ոչ մի եպիսկոպոսի մեջ այդպիսի բան ես չեմ տեսել։ Այդ պարզ եմ ձեզ ասում։ Ինքը ինձ համար մի առանձին մարդ է։ Եվ երբ որ իր տեխնացությունը եղավ, ես այդքան ուրախացա, սատարեցի Սրբազան հորը։ Եվ ագին քարոշչություն տարա։ Եվ վերջի րոպեին, քանի որ թեմից թեմ տեղափոխվելու բան եղավ, հարց եղավ, ինձ վատություն արեց Գրիգորիս arczepiskopos այժմ հանգուցյալ։ Ինձ չընդգրկեց բանի մեջ։ Ազգային եկեղեցական ժողովի որպես падգամավոր, որտեղ գիտեր իմ դիրքորոշումը, որ ես պետք է պաշտպանեմ Ներսես arczepiskopos Բոզապալյանի տեխնացությունը։ Գլուխը կերա, ումը գլուխը չի կերել, այսքան մարդուն ինքը վնասել է։ Մարկանց ինքը վատություններ է արել, անընդհատ է արել։ Տեր Մխիթարը
Խորվիրապի վանահայրն էր, որը շատ հարգված, շատ հեղինակավոր հոգևորական էր։ Իր երեսից դուրս գցեց եկեղեցուց, իր երեսից մահացավ մարդը։ Չդիմացավ տառապանքներից։ Տեր Մարտիրոսին թունավորել են Մոսկվայում Բերբերյան, հայրն էլ շատ ազնիվ հոգևորական էր ու նուպար ավակ Սարգսակ Բերբերյան։ Նույնիսկ ունի որոշ գրքեր, որը գրել է։ Այս մարդուն էլ թունավորեց, ուղարկեց այն աշխարհ։ Արսեն arczepiskopos Բերբերյանը նմանապես պատկառելի հոգևորական բան արեց։ Այսինքն բազմաթիվ մարդկանց արել է վատություն, եւ սպանել է, եւ թունավորել է, եւ դուրս է գցել, եւ անելանելի վիճակների մեջ է դրել քանի հոգևորականներ գիտեմ ես, որոնք այդ շրջանում, երբ որ դուրս նետվեցին, ստիպված գնացին տաքսին վարորդ դարձան, չգիտեմ, գնացին այլ ասպարեզներում ինչ որ աշխատանք ունեցան։ Իսկ հոգևորականի համար դա մահվան հավասար է, որտեղ հոգևորականին, երբ որ դու դուրս ես նետում, առանց ոչ մի բանի։ Ես ասում եմ, այդ մարդը, ումը որ դուրս է նետել, այս շրջանում են մի հատ եպիսկոպոս կա, որը փողոցում բոմժ է դարձել։ Սա պիտի ասեմ է։ Ասորիկ եպիսկոպոս Արիստակեսյանը։ Բանտարկվեց, իր երեսից բանտարկվեց։ Միասին են, չգիտեմ ինչ որ բան արել, ես չեմ ասում, ես իրեն չեմ արդարացնում, բայց այս մարդուն դուրս գցեց հետով, որ չուզեց իր, սա իմացել է, չէ՞, այս ամեն մի բանը իր մասին։ Այն աստիճանի հասցեց, այսօր այս մարդը փողոցի բոմժ է դարձել։ Եվ ինքը դրանից լավ ասում, որ մեկը թեկուս այդ մարդը 1000 մի սխալ ու մեղք ունենար, չէ՞։ Ոնց է իր հետ այդպես վարվում։ Ես որ ասում եմ ինքը մարդ չէ, այս սա է, իր մարդկային որակներն են։ Այս բոլորը ցույց է տալիս, թե ինչին է նա ընդունակ։ Հետևաբար ես վստահ եմ, որ վաղը իսկապես Աստված իր բաժակը թափելու է բարկության։ Այդ ժողովուրդը, որ գնալու է այնտեղ, այդ բարկության բաժակն է թափվելու։ Եվ վերջն է տրվելու այս անպարունակ վիճակի, որը եկեղեցում էր 26 տարի։ Այսքանը ուզեցի ձեզ հետ խոսել եւ եւս մեկ բան նկատեցիք, որ խուլիգան պիպոն կամ ես ինչպես որ իրեն անվանում են դոն պուպուլիկ, հա, այդ տականքը ինչ որ Ռուսաստանում ծեծկրտուկ է կազմակերպել բան։ Խուլիգան է նա, որը որ եզրասի ու կտրիչի ջրաղացին ջուրն է լցնում։ Ես հորդորում եմ Հայաստանի Հանրապետության եւ դիվանագիտական այս մարմիններին, որոնք Ռուսաստանում են, եւ նաեւ սահմանապահներին եւ իրավապահ համակարգին ամեն ջան գործադրել նրան, որ արտահանձնի Ռուսաստանը Հայաստանին։ Եվ միջազգային ռոզիսկի մեջ դրեք իրեն, որ ոչ միտեղ չկարողանա, եթե չգա, չկարողանա ոչ միտեղ մինչև իր սատկելու օրը Ռուսաստանից ոտ քաշի։ Ինքը սովորա չէ, տարբեր երկրներ գնա այնտեղ։ Փողեր ծախսի բանանի, լավ զգա իրեն։ Այդ դոն պուպուլիկին պետք է բերել դատել Հայաստանում։ Այսինքն այս սրիկաների դարը ավարտվել է, սիրելի ժողովուրդ, պիտի դատվեն, պիտի պատժվեն, պիտի բոլորը տան պատասխան։ Այ իմ Աստված, միշտ կանչում եմ Աստված։ Եվ իմ Աստվածն է, եւ մեր հայրերի Աստվածը, որը մեր երկնավոր Տերն է, ուրեմն տեսնում է այս երևույթները եւ տեսնում է, որ ինչքան է կիղտոտվել մեր երկիրը, ինչքան է հիվանդացել մեր հասարակությունը։ Հավասիկ եկեղեցու անպարունակ այս վիճակի մեջ հայտնվելու պատճառն էր այս ամենը եւ մաքրվելով եկեղեցին պիտի ամբողջ մենք այս բաները շարքերը մաքրենք։ Ավազակներին պետք է բոլորին մատրակենք։ Իսկ պատմությունը ինչ է ասում։ Եղել է գանկեց կաթողիկոսին, որին մատրակել են, նույնիսկ սատկացրել են։ Մատրակել են։ Սատկացնել չեմ ուզում, բայց մատրակելը արժանի է։ Արժանի է, որ վաղը Կտրիչ Ներսիսյանին մատրակեն։ Որովհետև նա այս ազգի խայտարակությունն է, այս պետության ամոթն է։ Այո, մեր պետության ամոթն է ինքը։ Որտեղ մեր պետությունը այսօր փաստորեն ունի մի սրիկա խաչագող, որը ամենտեղ իրեն ներկայացել է իբրև ամենայն հայոց կաթողիկոս։ Տեսնալով իրեն ինչ կարծիք պիտի կազմեն ամբողջ ազգի մասին։ Եթե հոգևոր առաջնորդը, հոգևոր հայրը ազգի, ասենց կեղտ է, սրիկա է, խափեփայ է, չգիտեմ, ամեն ձևի կեղտոտությունների մեջ է։ Ուրեմն կասեն, ինչ ազգ է։ Ամենաայլանդակազն է ուրեմն երկրագնդի վրա հայ ազգը։ Այդ դա պիտի ասեն։ Դրա համար սա պետության ամոթն է, պետությունը պիտի նախանձախնդիր լինի։ Եվ պետք է ամբողջ աշխարհը իմանա այս մասին։ Իրեն պետք է մատրակել։ Ես ասում եմ, ես կոչ եմ անում մատրակել։ Մեր ժողովուրդը թող մատրակի իրեն վաղը։ Որտեղ ինքը մեզ բոլորիս մատրակել է 26 տարի եւ հոգեպես է մատրակել։ Իհարկե ֆիզիկապես էլ հաշվի հարդար է տեսել։ Իհարկե ֆիզիկապես նա շատ բաներ է կազմակերպել։ Խնդրեմ, Գևորգ Ներսիսյանը մյուս եղբայրը, ինչի բռնվեց բանտում է, կամ իր եղբոր որդին,
Այդ խուլիգանության համար, որը 4-րդ սովխոզի այս ոսկեհատ գյուղում է կազմակերպել նախընտրական շրջանում։ Եվ միշտ են արել այդպիսի բաներ։ Նրանք արել են ամեն կեղտոտություն։ Եվ այդ մարդիկ, ովքեր որ այս կեղտոտությունների մեջ են, իրան պիտի շնորհակալ լինեն։ Այսօր այդ բանտերում ով որ պարկած է, հա, այդ Տաշիր Սամոյից սկսած, նրանք պիտի ասեն իրեն շնորհակալություն։ Այդ Թուրքի Մայլու Միքայելը, Բագրատը, հա, Բիչինայի, այդ սաղ նրանք իրան պիտի շնորհակալություն հայտնեն։ Իրա երեսից են այս մարդիկ այսօր բանտերում, ինքը մինչև բանտը տարավ նրանց։ Այդ մեր ազգը պիտի դա հասկանա, որ այս մարդն է բոլորին վատություն արել։ Ես կարծում եմ, որ նույն Քոչարյանն ու Սերժը այդքան վնաս չէին տա Հայաստանի Հանրապետությանը։ Ես դրա մեջ չեմ կասկածում։ Ավելի ճիշտ սիրելի ժողովուրդ, դուք կարող եք իմ վրա նեղանալ, բայց ես կարող եմ վաղը ներել Քոչարյանին էլ, Սերժին էլ, Տաշիր Սամոյին էլ։ Նրանք աշխարհական մարդիկ են։ Ամենամեծ կեղտը ինքն է կազմակերպիչ է, այս չարի թակավորության սիրտն ու հոգին էր։ Ինքն էր այս մետաստազը, որը ամենտեղ ուրեմն այս գանձերը տարածումում էր։ Էս էր։ Ոչ մենակ եկեղեցին է կեղտոտել։ Ոչ մենակ մեր բոլորի հոգիներն է ցեխոտել իրա իսկ այդ անպարունակ գործնեությամբ եկեղեցու մեջ, այլ նաև ինքը սաղին հարվածի տակ է դրել եւ ամենակարևորը խաղացել է հայ ազգի հեղինակության հետ միջազգային մակարդակով։ Որտեւ տեսնալով այսպիսի փորձանքին իր ուսուցիչը որ իրան դաս է տվել, գիտեք մեզ ինչ էր միշտ ասում։ Հայկ Ավակ Սարգսակ Ֆունջյանը ասում էր ամենայն հայոց փորձանք։ Այդ սպորնիկին էր ասում, 2000 թվականին էր ասում սա։ Սա ասում էր, սիրելիներ, 25 տարի առաջ էս մարդը իր ուսուցիչը իմանալով իրեն հաջորդ օրը եկավ դուրս գցեց էս մարդուն, որը իրեն դաս է տվել, իր եղբորը դաս է տվել։ Իսկ երբ որ մահացավ, մենք արդեն դուրս մեզ գցեց եկեղեցուց Մոսկվայի Սուրբ Հարություն եկեղեցուց դուրս է գցել մեզ։ Չտա ես եմ գնացել թաղում ալ չեն թողել, Եզրասը չի թողել, որ այս մարդը մահացավ, բերեն եկեղեցում թաղեն։ Եկեղեցով որպեսզի արարողություն չլինի։ Այս ձևի ընտանիք է Կտրիշ Ներսիսյանը, իր մանկապիղծ եղբայրը, որը ամեն տեսակի մանկապղծություններ էր անում եւ գլուխ էր գովում։ Անտեր երեխաներ էր գտնում էր ամեն տեսակի ուրեմն թշվառական ընտանիքներից եւ կեղտոտում էր իրենց։ Եվ հետո հագնում է arczepiskopos-ի հագուստները, չեմ ասում զգեստները, ու դերասանություն է անում։ Կանգնում է սուպ սեղանի վրա, ասում է ինձ պետք է փողեր բերեք, կանդիտեր բերեք, էլեկտրիկ բերեք, չգիտեմ ինչ բերեք։ Ես փող առնեմ ամեն ինչից։ Եկեղեցու տարածքի մեջ այնտեղ կազմակերպել է ուրեմն բարդակ խանա, բիզնեսների տեղ։ Հյուրանոց են դրել այնտեղ։ Անառակներին են տանում, բորնկություն է լինում, այդ փողն է հավաքում ինքը։ Սուցինյոր է նաև փաստորեն։ Ինքը Մոսկվայի մեջ սուցինյոր է Եզրասը։ Այս մարդիկ դրանով են զբաղվել։ Դու գիտեք, որ Կտրիշ Ներսիսյանը եւ Ավան Հովսեփյանը ժամանակին շատ ներողություն եմ խնդրում իհարկե այստեղից նման հայտարարության համար, բայց վարկից թույլ աղջիկներին Հայաստանից կազմակերպում եւ ուղարկում են Թուրքիա փող աշխատելու։ Եվ հետո այդ փողը մեջ չէին բաժանում այդ օգուտը։ Այս ձևի տականքներ են եւ դրա համար ես ասում եմ, մենակ իրա դուրս գալ ընդեղից խաղ շատ քիչ է։ Սա իրեն լավություն կլինի։ Նրան պետք է մատրակել, կոչեմ անում մատրակել Կտրիշ Ներսիսյանին։ Այսքանը։ Եվ կարճ աղոթքով վերջացնենք, ուրեմն վաղը թող այդ սադանայի տունը ինչքան ասեցի, սիրելի ժողովուրդ, ասեցի սադանայի տունը պիտի քամվի։ Ինչքան եմ ասել։ Անընդհատ 1000 անգամներ եմ ասել այս մասին։ Անդադար եմ ասել, անձանձրույթ եւ հետեւողական եմ եղել։ Ասել եմ սադանայի տունը պիտի քամվի։ Տեսակ։ Հիմա կասեք տեսակ Բերանև թե ավետարան։ Այո, սադանայի տունը պիտի քամվի եւ քանդվել է արդեն։ Այսօր գիշերը չի քնելու, սատանա է կանչելու օգնության եւ այլն, որտեվ այլևս ճարահատյալ է։ Արշակն է գալու իրեն, այդ գիշերը իբր թե կուզենա քնի չի կարողանալու, արշակը գալու է իր աչքին երևալու, որտեվ իր կամակատաստրուկը ինքն էր, իր մկրտիչ Պրոշյանը, հաստափոր հաստավիսիս, քրոջ տղան, սրանք են գալու աչքին երևան։ Բայց վաղը ամեն ինչ վերջացած կլինի։ Եվ վստահ եմ, որ պիտի մենք իրար շնորհավորենք, մենք պիտի փառք տանք Աստծուն, եւ պիտի արդեն ծրագրեր կազմենք, իրականացնենք եւ պիտի հետո երկար ճանապարհ ունենք անցնելու աշխատանք պահանջելու մեծ, որպեսզի մեր այն ծրագրերի նպատակներ իրականություն դարձնենք այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն աշնարարչական բազուկս փրկչական սուբխաչը տերունական լինի ձեզ պահաբան այսու մետև մինչև հավիտյան ամեն Հիսուսի շնորհը սերը ողորմությունը քաղցրությունը կարողությունը լինի մեր ժողովրդի վրա ուժ եւ կարողություն ուժ եւ կորով մեր 10 arczepiskopos ու episkopos հայրերին վաղը եւ համայն մեր ժողովրդին ովքեր որ մասնակցելու են այն բոլոր հոգեվորականներին ովքեր որ կմիանան այս մեծ
փաստորեն վերջնական հաղթական արշավին եւ արցանագրելու ենք լիակատար հաղթանակը, որը չարի թակավորությունը կուկուշկայի աթոռը պիտի վաղը վերանա եւ կտրիչ Ներսիսյանը պիտի դուրս շպրտվի։ Այսքանը շատ տարածեք, դրեք տարբեր խմբակներով, բոլոր հնարավոր միջոցներով կսպասեմ ձեր գրառումներին, լայքերը անվճար են, մի մոռացեք եւ դրանով դուք բարձրացնում եք նյութը եւ գնահատում եք իմ այստեղի ուրեմն երկար իմ տարիների քրտնաջան աշխատանքը։ Ամեն խաղաղությամբ մնաք։